Ոչինչ սիրելի հեռուստադիտողներ, մենք Ֆրինիզի եթերում ենք Energy մարզասրահից։ Ես Քնարիկն եմ։ Սիրողական սպորտը դա մի ամբողջ փիլիսոփայություն է, որ իր մեջ ներառում է ոչ միայն ֆիզիկական ակտիվություն, այլև ճիշտ սնունդ, ճիշտ ապրելակերպ և ճիշտ տրամադրություն։ Եթերում է մարզվենք միասին հաղորդաշարը։ Այսօրվա իմ հյուրն է բոլորիդ կողմից սիրված և ճանաչված դերասան և հաղորդավար Հայկ Պետրոսյանը։ Ողջույն, Հայկ։ Ողջույն։ Հայկ, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, շատ ուրախ եմ քեզ իմ տաղավարում տեսնել։ Բայց ես եմ շատ շնորհակալ, որ հրավիրել եք ու ես միառիթ, որ սպորտին ավելի մոտ գտնվեմ, դու ես ուրիշ աշխարհ եմ համար։ Ընդհանրապես վազելը, քրտնելը, պարապելը, էներգիա ծախսելը, երևի շատ է մեջ զրանց։ Այո, այս հաղորդումը հենց դրա համար է, որ մենք մեր սիրելի հեռուստադիտողներին անընդհատ փորձենք սերմանել, որ դա ոչ միայն երջանկություն է բերում, ոչ միայն գեղեցկություն է բերում, ոչ միայն մարմինը մեր կոռեկցիայի ենթարկվում, այլև այն մեր կյանքի մի մասնիկը պիտի լինի։ Հաստատ, ու զարգացումը կամքի ուժի։ Միջալես մի օր շատ լավ մարզիչ կար, ով նաև լավ հոգեբան էր, ես միշտ հարցազրույցների ժամանակ, եթե խոսքը վերաբերում է սպորտին, միշտ այդ նախադասությունը ասում եմ, ինձ հարցրեց մի օր, ինչ է կամքի ուժը։ Օրինակ դու ինչ կպատասխանես, ինչ է կամքի ուժը։ Կամքի ուժը, այ դա մկան։ Մկան։ Ասես մկան է, կամքի ուժը մկաններից մեկն է, որը պիտի անդադ լինի զարգացած վիճակում։ Այո, կամքի ուժը ինքը էլի մկան է։ Ու իսկապես որ մի քիչ խորացա այդ պատասխանի այդ հարցի մեջ, հասկացա, որ ինչպես նա բացատրեց։ Բացատրեց նրանով, որ դու առավոտյան օրինակ, չգիտեմ, 7-ից 7:30-ը ուզում ես շարունակես դեռ քնել, բայց չէ, կամքի ուժը այնքան զարգացած պիտի քո մեջ լինի, որ տանջվելով չզարտես, այլ գիտես, որ 8-ին պիտի լինես օրինակ դասի, աշխատանքի կամ պարապմունքի, միանգամից արդեն մարմինդ ինքը թելադրի, որ պիտի վեր կենաս, լվացվես, պատրաստվես ու գնաս տվյալ գործին։ Ոչ թե ալարկոտ դարձել ծուլությունը հենց կամքի ուժի բացակայության նշան է։ Ես համաձայն եմ, բայց որ մկան է, դա չհասկացա անկեղծ։ Մի քիչ կարողա ոչ փոխաբերական իմաստով շոշափելի մկան, բայց քո մկաններից մեկն է։ Փոխաբերական, չակերտավոր։ Երևի։ Որովհետև մեր բոլոր չեմպիոնները, ինչքան հարցնում ես, ինչ է հարկավոր չեմպիոն դառնալու համար, առաջին պատասխանը կամքի ուժ։ Այսինքն դա մեկը մյուսի հետ բնականաբար փոխկապակցված է։ Հայկ, արի մի փոքր գնանք հետ և փորձենք հասկանալ, կռահել, թե ինչպես է ծնվել այն միտքը, որ դու որոշել ես ընդունվել Թատերական ինստիտուտ և դառնալ դերասան։ Ինչպես է սկսվել ամեն ինչ։ Դե մանկուց պարել եմ, այսինքն արվեստի հետ կապ ունեցել եմ, պրոֆեսիոնալ պարով եմ զբաղվել 7 տարի։ Այո, տևական ժամանակ հայ ժողովրդական պարեր էինք պարում։ Երբ որ արդեն եկավ այն տարիքը, որ պիտի ընտրություն կատարեի, երկու տարբերակ կար՝ մի կողմը դեպի տնտեսագիտություն, հաշվապահություն եւ այլն եւ այլն, մյուս կողմը արվեստ, որը իսկապես ինձ զգում էր, եւ այդպես ընտանիքում խոսեցինք ծնողներիս հետ, բա եւ այլն։ Այն ժամանակ ես նույնիսկ փորձում էի տալ շատ հարցերի պատասխաններ, այդ թվում այն հարցի, որ արդյոք դերասանները կարողանում են այնքան վաստակել, որ գոնե միջին կամ լավ ապրեն, եւ այդ հարցը դեռ այն ժամանակ, հա 14-15 տարեկան էի, բայց մեկ այդ հարցի ինձ անհանգստացնում էր, ինձ հայրիկս շատ վստահություն տվեց, ասաց, չէ, դու գնա, դու խնդիր չես ունենա։ Ես էլ ասեցի, օքեյ, որ խնդիր չեմ ունենա, ուրեմն կդառնամ դերասան, բայց փառք Աստուն դարձա դերասան, ավարտեցի եւ այսօր աշխատում եմ այնքան, որ կարողանում եմ ինձ մարդ զգալ, ասում էր Սոս Սարգսյանը, որ մի օր հարցրեցին, ինչքան փող է քեզ պետք, ասեց, մարդ զգալու չափ գումարը ուզում ընդամենը, հիմա դա ամեն մարդ արդեն իր չափաբաժին ունի, իր մտածողություն ունի, թե իրան ինչքան պետք կլինի, որ մարդ զգա իրան։ Եվ որ ամենակարևորը սիրով, որովհետև դա ես քեզանից զգում եմ, թե ինչքան սեր կա քո մեջ այդ ամենի հանդեպ։ Շատ, շատ։ Ես իմ մասնագիտությունը, այո, իսկապես իմ այսպես երկրորդ կարևորագույն ձեռքբերումն է իմ կյանքում, առաջնահերթությունը բնականաբար ընտանիքս, երկրորդը արդեն իմ մասնագիտությունը, որ իսկապես շատ սիրում եմ, ու այդ ամենի համար, ընտանիք, սիրելի աշխատանք, սիրելի կին, մարդիկ, ընկերներ, մի խոսքով ովքեր ու շրջապատում են ինձ, մեր շնորհակալությունը, մեր Տեր ասում, որ ես ամեն ինչ ունենք։ Հայկ, քո առաջին լուրջ պրոյեկտը քաղաքում սերիալն է։ Ես ճիշտ եմ, չէ՞։ Հերոստատեսային որպես այդպես նախագիծ, այո, բայց եւ պետք է ընդունենք, որ ինքը բավականին հաջողված էր, եւ պետք է ընդունենք, որ շատ շատերին ճանաչում բերեց, ինչպես եւ քեզ, օրինակ ես կոնկրետ քեզ հենց այդ սերիալից եմ ճանաչում, եւ հենց այդ սերիալից եմ քեզ հիշում։ Ու գիտես ինչն է հետաքրքիր, ես նկատեցի, որ քո կերպարը բավականին հետաքրքիր լուծումներով հաջող կերպար է, ու բավականին շատ։ Ինչ կասես դրա մասին։
Դե տարբերվող կերպարեր, ես ուրախանում եմ շատ, որ ժամանակին մեր սցենարիստը կարողացավ դերասաններին շատ ճիշտ օգտագործի եւ յուրաքանչյուրին տվեց իրեն հատուկ բնավորություն, գույն, գիծ ու ամեն մեկը ճիշտ իր տեղում էր, դրա համար ամեն մի կերպարին իսկապես յուրովի սիրում էին ու մինչ այսօր կերպարները մեկը մեկին որևէ կերպար մյուս կերպարին նման չի եղել եւ ոչ մի բնավորության գծով ինչ որ մի սենց տեսակային նմանություն էլ չի եղել, դրա համար ամեն մեկը ցայտ ունենք, ամեն մեկը առանձին էինք մեր բնավորությամբ, մեր կերպարներով ու կատարողականությամբ նաեւ, երևի լավ էինք խաղում ինչ որտեղ, հստակ որևէ բան չասեմ խաղի հետ կապված, դե հետաքրքիր զարգացում կոնկրետ ինչ նկատի ունենք, 2.5 տարի այնքան հետաքրքիր էր զարգացումը, որ այդպես էլ հերոսադիտողին չձանձրացրեց։ Ինչ նկատի ունենք, որ խոդերը սկզբում շատ փոքրիկ էր, բայց վերջում արդեն շատ մեծիկ էր, այսինքն նկատի ունեմ, որ ինքը աճեց, աճեց եւ դա շատ բան կարող է ասել։ Դե սերիալում ընդհանրապես այդ տենդենսը կա, որ օրինակ կան հիմնական գլխավոր կերպարներ, հա, բայց օրինակ ինչ որ մի էտապ SP կերպարին են զարգացում տալիս, հետո այդ կերպարը մի քիչ գնմաստվեր են, մյուս կերպար, որ այսպես ամպլիտուդներ ունենա սերիալը, որ որևէ մեկի մասին անդադար դա չլինի, բայց ընթացիկ աճես, դե ամեն ինչ կախված է, իլի ասում, երևի մասնագիտական պրոֆեսիոնալիզմի չես ուշանում, գործիդ լուրջ ես վերաբերվում, սիրում ես աշխատանքը եւ դա նաեւ գնահատվում է քո կերպարի աճով, որը դու վայելում ես, այդ իսկապես աճելի է։ Ինչու ենք ես միշտ տեսնում կոմեդիայի ժանրում, դա ինչու է պայմանավորված, հետո քիր է։ Չգիտեմ, եթե անկեղծ ասեմ, չնայած որ մի երկու նախագիծ նկարահանվել եմ, որոնք ավելի շատ դրամատիկ ժանրին էին պատկանում։ Նախագիծ հեռուստատեսությունում, թե թատրոնում, ներկայացման ժամանակ։ Չէ, հենց ես հիմա միայն խոսում հեռուստատեսային նախագծերից, հա, երկու նախագիծ ունեցել եմ, որ դրամատիկ են եղել ու բավական լուրջ դրամատիկ տեսարաններ էլ ունեցել եմ նույնիսկ։ Իսկ մնացածը, որ ասեմ, այդպիսին անդադար հումորային չէ։ Սիտքոմ եղավ հումորային, քաղաքում հեռուստասերիալն է եղել հումորային, խոպանի տեսությունը, դե սիտքոմ դա նկատի ունի եւ վերջում Հոթել Գրանդը, որ նկարվեցինք, ինքը համարվում է կոմեդի, ոչ սիտքոմ, սա չշփոթենք, երևի համարյա հավասարազոր են, երկու դրամատիկ, 3-4 հումորային նախագծեր ավելի շատ, երևի իմ էներգիայից, չգիտեմ։ Հետաքրքիր է, իսկ թատրոնում։ Թատրոնում շատ տարբեր, հա, թատրոնում ես 2008 թվականից եմ, երբ որ երկրորդ կուրս էինք արդեն, երաժշտական կամերային թատրոնում եմ աշխատել, մանկական շատ ներկայացումներում էփվել ենք, որովհետև միջալես մանկական ներկայացումը ես համարում եմ անդադ մարզման մեջ լինելու ինչ որ մի հնարավորություն, որովհետև 50 րոպե կամ մի ժամ տևողությամբ ներկայացման մեջ մենք օրինակ պարում էինք 6-ից 7 պաշ անդադար շարժում, հա, կենթանիներ էինք մարմնավորում, դե պատկերացրեք մարմնի ինչ պլաստիկա է այդտեղ աշխատում, մի խոսքով այդ ուսանողական տարիներին ու սկզբի տարիներին իսկապես հաճույքով խաղում էինք այդ մանկական ներկայացումները, բայց հետո արդեն ունեցել եմ էլի եւ դրամատիկ դերեր եւ կոմեդիաներում եմ հանդես եկել եւ մնջախաղային ավելի շատ որ մարմնի պլաստիկան աշխատում, մի խոսքով շատ տարբեր ժանրերում փորձել եմ լինել, փորձել եմ հասնել հաջողության։ Հիմա թատրոնում խաղում ես։ Իհարկե։ Եթե չլինի թատրոնը, սա ասեմ եւս մեկ անգամ, թող բոլոր հեռուստատեսողները իմանան այդում, եւ դու, եթե չլինի թատրոնը, ես իսկապես այս գործով երբեք այլևս չեմ զբաղվի, էլ չեմ նկարահանվի, հաղորդումներ չեմ վարի, համերգներ, հարսանիքներ, միջոցառումներ, ոչինչ չեմ անի, եթե հետևում կանգնած չլինի նորին մեծություն թատրոնը։ Այսինքն հիմքը թատրոնն է։ Համազգային թատրոնում եմ աշխատում եւ մեր նոր ընկերների ջանքերով, հա, այսպես իրար ջանասիրությամբ բացված թատրոն կայարան, եթե լսել եք, շատ հարաճելի մի թատրոն, մեծ դահլիճով, 1 տարեկան է գրեթե թատրոնը, բայց արդեն ունի բավական շատ ներկայացումներ, 5-6 ներկայացում ռեպերտուարային արդեն ունի եւ նաեւ այդտեղ զբաղված։ Շատ լավ։ Հայք, հիմա փորձենք խոսել կյանքից եւ ընդհանրապես քո տեսակից։ Դերերը, ֆիլմերը, սերիալները մի կողմ դնենք։ Յուրաքանչյուր մարդկային տեսակ ինդիվիդուալ է եւ երջանկությանը յուրովի են եմ եւ յուրովի է զգում, մեծ կտորով, ինչ է քեզ համար երջանկությունը։ Երջանկություն ինձ համար դա տրված կյանքն է, ես գիտակցում, այսինքն իհարկե, որ հենց ես եմ ծնվել, ես այդքանով արդեն երջանիկ եմ,
Իսկ մնացածը քո հավատքի շնորհիվ է, քո աշխատասիրության, քո մարդկային տեսակի, քո ընտանիքի նկատմամբ մեծ հարգանքի, ծնողի նկատմամբ մեծ հարգանքի, այսպես կյանքի տարբեր փուլերում պիտի հասկանաս ինչն է քո համար կարևորը։ Հիմա ես 33 շուտով կդառնամ, 33 տարեկան, նախ շատերը ասում են, «Վայ, ընդհանրապես չես սերևում, շատ ավելի երիտասարդ ես սերևում»։ Ճիշտ են ասում։ Թեթևա, շատերին թվում է, որ թեթև է իմ կյանքը, բայց չէ, գիտեք ինչի, որովհետև լուրջը ասում, ես ինչ ունեմ, դրա համար անչափ ուրախ եմ։ Ես համարը բողոք չունեմ այս կյանքից։ Ես մի բողոք ունեմ, մի տխրություն ունեմ, որը կարծում եմ ամբողջ աշխարհի հայության խնդիրն է, որ մենք մեր տեսակը փոխենք։ Ես հիմա չեմ խոսում ոչ 44 օրյայի մասին, ոչ մնացած այլ ճակատամարտների ու պատերազմների մասին, որ տանուլ ենք տվել կամ հաղթանակել ենք, չէ։ Ես շատ եմ ցանկանում, որ տեսակի փոփոխություն լինի յուրաքանչյուրիս մոտ։ Ազնվությամբ եմ ասում, իմ երևի մեծ տխրությունը, ամենամեծ գլոբալ տխրությունը ես կարող եմ ասել դա, որ բարով չսիրենք մեր հայրենիքը, մեր պետությունը, այլ գործով, արարքով, չգիտեմ, փայփայելով մեր այդ մի կտոր հողը, մեր ջուրը, դրա համար իսկապես անծայրած իր աշխարից այսօր այսքան ունենք, այդ այն միակ տխրությունը։ Եթե այդ վիշտը մի քիչ մի կողմ եմ դնում, մնացած ամեն ինչ այնքան պուճուր ու մանր են իմ համար, որ դրանք չկան այնքան, որ ես դրանց համար տխրեմ, չէ։ Եթե նույնիսկ ես ունեմ տխրելու առիթ, ուրեմն ես մտածում եմ, որ դա այդպես է պետք, որ դա է լավագույն ելքը այդ պահին ինձ համար տրված։ Եթե լիներ այլ ձև, ուրեմն իմ համար կլիներ մի հատ ավելի մեծ վիշտ կամ տխրություն։ Ու ես շնորհակալ եմ, ինչ որ ունեմ, ես ջուր ունեմ իմ ձեռքին, շնորհակալ եմ, կա օդ, որ շնչում եմ, չեմ խեղդվում, ես դրա համար էլի շնորհակալ եմ, ծարավում եմ ջուրը, կա խմում եմ, վերջերին ինչ ունեմ տխրելու, քայլում եմ, երկու ոտք ունեմ, երկու ձեռք ունեմ, մի հատ որ շուրջն այն հասկանանք ինչ է կատարվում, մարդիկ կարծում եմ այդ բողոքը, այդ կանգատվելը ինձ թվում է կմոռանան։ Դրա համար մարդիկ կան, որ չունեն այդ մոտիվացիան, չունեն, իրանք անդադար, չգիտեմ, ինչ որ դեմքի վրա կա մոխրագույն, ինչ որ երանք, որ չկա գույն այդ մարդու մեջ, ինքը անորոշ է, գորշ է, ոչինչ չես զգում իրանից, ոչ մի էներգիա չի գալի իրանից, դրա համար ասում ես, լավ, խի այսքան զանձրալի կյանքը իրանց համար, չեն գտնում հետաքրքրություն։ Այդ է երշանկություն, իմ համար տրված կյանքն է, որից պիտի սենց վերցնես ամեն ինչ, ինչ կարող ես, որը քեզ հաճելի է։ Ահա, որով ես ապրում, թե հեռատես ես։ Նայք, ապրում եմ օրով, բայց այն որ ասպա ես հիշալ չար չեմ, բայց ունեմ լավ հիշողություն, չէ, հիմա մի քիչ որ զուգար տանում ես մտքի հետ, ապրում եմ օրով, ինչ որ տեղ նաև մտածելով, մի քիչ մտածելով նաև վաղվա օրվա մասին, բայց չեմ տրվում միայն ապագայի մասին մտածելով կամ անեմ հանուն ապագայի, ոչ, անեմ հանուն ներկայի, պատվով անեմ, արժանապատիվ անեմ, իսկ եթե մի բան անենք արժանապատիվ, հաջորդ քայլը հաստատ մենք կունենանք։ Այսինքն որոշակյորեն հեռատեսություն եւս։ Որոշակյորեն, բայց դրան չեմ տրվում ես, եթե տոկոսային, ուրեմն գոնե 75 ապրում եմ այս պայի համար, բայց այլ եմ ասում, ճիշտ ապրեմ, արժանապատիվ ապրեմ, 25%-ով էլ մտածեմ հաջորդի համար։ Իսկ քեզ բարձ տեսակ համարում ես։ Բացարձակ։ Բացարձակ։ Ես ինձ համարում եմ շատ, նախ շատ հեշտ ընկալելի կերպար, որովհետև ես ունեմ անկեղծության, ազնվության, պարզության, ասես մեծ չափաբաժին, որ չեմ իսկապես ուղակի չեմ կարող ուրիշ ձև ապրեմ։ Ես շատ եմ սիրում այդ անկեղծություն, նույնիսկ մեկ-մեկ մարդիկ ինձ ասում են, կարող ես չհասկանան, դե ասում չհասկանան, թող չհասկանան, ինչ անեմ, եթե իմ անկեղծությունը պետք է սխալ հասկանան, թող, ուրեմն այդպես էլ լինի, ես իմ արդարանալու բան չունեմ իրանց առաջ, դրա համար կարծում եմ հեշտ այն հետ շատ, էլի եմ ասում, բողոքտը շատ չունեմ, այսպես ավելի շատ էներգիա, լավ էներգիա տալիս եմ, քան ստե քաշում եմ, փախտում եմ այն մարդկանցից, որ էներգիա խլող են, այ իրանցից վախում եմ ու փախտում եմ, դրա համար իմ հետ հեշտ է։ Քո մեջ չկա բնավորության գիծ, որը կուզենայիր փոխել, բայց չես կարողանում, խանգարում է քեզ։ Կա, այդ մի գիծը կա, շատ անհամբեր եմ, ավելի ճիշտ ոչ թե անհամբեր եմ, այլ եթե կա օրինակ ժամանակահատված, հա, ինձ ասել են 4-ին սկսում ենք, արդեն 4:01 ես ընկնում եմ հիստերիայի մեջ, այդ մի բնավորությունը չեմ կարողանում փոխեմ, եթե պայմանավորվել ենք, օրինակ մարդիկ են դելավ ասում են 2 րոպե սպասի, բան չի փոխվում քո կյանքում, դու վստահ ես չէ, որ գնաս հաստես այստեղը, դու մեկա ժամերով սպասելու ես, ասում կապ չունի, ինձ ասել են 4-ին, ես պիտի 4-ից գոնե 5 փակած լինեմ այնտեղ, վերջ, ուրիշ տարբերակ չկա, եւ ես անդդ իմ գլխին տալիս եմ իրականում դրա համար, որ ասում եմ լավ, ինչ ես դու այսքան շտապում, ինչ ես այսքան, բայց չեմ շտապում, ընդամենը գնում եմ ճիշտ ժամանակին, մարդիկ են շատ ուշանում, մի քիչ ունեմ անհամբերություն, եւ նաեւ ունեմ մի բնավորություն, որ անիմաստ ուրիշի փոխարեն կարող շատ մտածեմ,
ուրիշի փոխարեն, հա, այդ բնավորությունը ինձ շատ խանգարում է, ես իրոք ուզում եմ փոխեմ իմ մեջ, ասեմ դե լավ, դա ախր ընդհանրապես քեզ չի վերաբերվում, մի մտածի դու դրա մասին, այդ պահին ելքման մի արի, բայց չի ստացվում. Եթե այդ պահին զգում եմ, որ կարամ անեմ, որ այդ մարդուն կամ հանրությանը կամ չգիտեմ, ինչ որ մի բան ինձնից կախված է, որ չանեմ, ես ներսից ինձ ուտում եմ, չեմ կարա չանեմ. Բայց զգում եմ եկեք, որ չափից դուրս է դա, դրա համար համարում եմ դա արդեն մի քիչ վատ բնավորություն. Ինք իրականում լավ բան է, բայց չափի մեջ, բայց ես իմ մոտ իսկապես չափից դուրս է դա. Մարդկային տեսակի մեջ ինչն ես կարևորում, որը շատ-շատ անհրաժեշտ է մեզ բոլորիս? Թեթևությունը, պարզությունը ու անկեղծությունը, դա է, մարդուն իմ համար լիարժեք դա է բնորոշում. Որովհետև այսօր իրոք մարդիկ շատ են խափում, շատ են այլ տեսանկյուններից հարցին նայում, դժվար պատասխաններ են տալիս, ինչ որ այս ջուրը ունենք, պիտի բացենք, խմենք, ծարավենք, չէ՞ ընդամենը, ինչ որ իրանք սենց բաներ են անում, ինչ որ հետոնոր փորձում են խմեն, այս ինչի համար են դա անում, չեմ հասկանում, առանց այդ էլ գնալով զգում ենք, որ կյանք ինչ որ բարդանում է, չէ՞, աշխարհում անդա ինչ որ բաներ է կատարվում, և մեզ նորից գալիս հասնում ենք այն մտքին մենք, որ մի գնացեք այս կողմ են կողմ, կա հստակ գեղեցիկ ճանապարհ, քայլեք այդ ճանապարհով, ինչ է կանթատ, այդքան շեղվում, մենք մի քիչ պիտի օրինակ վերցնենք կենթանիներից, 100% բանում ասում հաստատ, մենք մարդկանցով մեզ թվում է, որ մենք բանական ենք, մենք գիտակից ենք, ոչ, մենք կերազենք կենթանիների չափ գիտակից ու բանական լինենք, որովհետև կենթանական աշխարհում բոլորը իրենց տեղում են, մենք չէ, բոլորը իրենց տեղում են, կենթանական աշխարհում չկա սուտ, չգիտեմ, մենք այն շունը հաչում է միշտ, շունը ավենը հավատարիմներից է, շունը երբեք օրինակ չի մլավում, չէ, տեսել եք շունը մլավում, փիսոն է, չէ, մլավում, կամ չգիտեմ, ամեն կենթանի իր բնորոշ տեսակ ունի, որ ասես օր էս մեկ առյուծի նման տղայա, մռնչող տղայա, այն մեկ ասպես օր ուսր արջնի էս մի տղեն, կամ այն աղջիկ ասպես արի ինչ եղնիկի աչք, ինչ ենք մենք անընդհատ տենց համեմատ, որտև կենթանական աշխարհն այո, ամեն ինչ պարզ է, անկեղծ է, չարը չարա, վատը վատն է, ազնիվը ազնիվ, ազնվացեղը ազնվացեղը, նույնիսկ չգիտեմ, այդ վատ բարկ այն, որ ցեղատեսակ չունի, չէ՞, շները, որ ասում են, հիմա չգիտեմ, ճիշտ բառը չեմ գտնում, դվարնյաշկա, որ ասում են, բայց նույնիսկ այդ անորոշ շունն է միշտ իր տեղում, ինքը երբեք իրան չի դնում, էլի ասեն գերմանական հովաշան տեղ, իսկ մարդիկ դուք տեսեք ինչ է կատարվում, դրա համար վերադառնանք այն անկեղծության ու պարզությանը, որ ընդամենը թվացյալ հեշտ է գտնելը, բայց չէ, այսօր հասկանում ենք, որ մարդիկ շատ են շեղվել այդ մի պարզ բառից, իրար նկատման պարզ չեն ու անկեղծ չեն, այդ եմ կարևորում մարդու մեջ. Շատ գեղեցիկ եւ հետաքրքիր բնութագրեցիր ինձ, դու եկա։ Երևի, շնորհակալություն։ Հայկ, ինչից ես սարսափում? Սարսափում եմ բոլոր տեսակի դավաճանություններից, բոլոր տեսակի դավաճանություններից սարսափում եմ, ինձ թվում է այս պատասխանը արդեն բավական է, որովհետև այսքան ասեցի, որ այո, գնահատում եմ պարզը, շիտակ, անկեղծը, իսկ դավաճանությունը դա սարսափելի բան է։ Բնականաբար դավաճանությունը տանել չես կարողանա։ Չէ, տանել չեմ կարողանում դավաճանությունը, սուտը, խապկանքը, դավաճանությունը, այդ դրանք իմը չեն, ու միշտ վախեցել եմ ու փախնում եմ նրանցից։ Իսկ հանգստությունը ինչպես ես գտնում, որտեղ ես գտնում? Հանգստություն գտնում եմ առաջի հերթին, լուրջ եմ ասում, մեր հայ առաքելական վանքերում, եկեղեցիներում շատ եմ հանգստանում այնտեղ, իսկապես որտեղ էլ որ լինեմ, մեր որտեղ որ բնակվում եմ, կողքին ունենք Սուրբ Ամենափրկիչ Մատուռ, այնտեղ եմ հանգստանում, մեր Սուրբ Հակոբ եկեղեցում, ես սիրում եմ ընտանիքիս հետ գնամ, օրինակ, չգիտեմ, մեր գյուղեր, մարզեր, առաջին հերթին այցելում եմ տեղի եկեղեցիները, վանքերը, մատուռները, հանգստանում եմ շատ իմ ընտանիքում, հայրիկիս ձեռքով, արդար քրտինքով սարքած առանձնատանը, մեր բակում, որտեղ որ այսօր բնության հետ եմ շատ շփվում, մշակում եմ, եղևնիները, խոտս, մի խոսքով հողի հետ եմ սիրում շատ աշխատել, ու այդտեղ եմ հանգստանում, ու հանգստանում եմ նաև թատրոնում շատ։ Շնորհակալ եմ։ Մի քանի ես լավ տեղեր ունեմ, որ լիարժեք հանգստանում լավ։ Թատրոնում էլ ես հանգստանում, այսինքն ներկայացման ժամանակ նկատի ունես։ 10 ժամվա փորձերի ընթացքում ես լսել եմ այդ մասին։
imijalot, derasanneris vor iren ասում են, որ մենք հանգստում, նո մենք փորձերի ժամանակ, որը շատ զարմանալի է ինձ համար։ Օրինակ տեսեք, եթե գնում ենք նկարահանման, չէ, ես օրինակ նախընտրում եմ առավոտ ժամը 9-ից մինչև գիշերը ժամը 9-ը, առանց դադարի, ես դա նույնիսկ չեմ ասում, եկեք ընդփիչում անենք հաց ուտենք, չէ, դա չէ։ Նախընտրում եմ 12 ժամ անդադար աշխատեմ, ես դրանից միայն sense լիցքավորվում եմ անընդհատ։ Բայց արդեն այս սպասողական վիճակը, կամ որ արդեն գործ չեն կանում, դա կրկնակի ինձ հոգնածնում է։ Դրա համար այդ աշխատելն էլ է ինձ մեծ հանգստություն տալիս իմ մասնագիտության մեջ։ Շնորհակալ եմ, Հայկ, կարծում եմ արդեն կարող ենք սկսել։ Այո, այո, հավաքեցինք։ Եկա հետաքրքիր պահը եւ հասկանանք եւ հիշենք ինչի համար ենք հավաքվել։ Չեմ էլ հարցում ինչ այն սպասում, որովհետեւ ինչ որ դժվար հաղթարելի բաներ են սպասում։ Ոչ, ոչ իմ մտածած։ Արի չտրամադրենք այդպես, արի այդպես չտրամադրվենք։ Եվ սկսեցինք։ Իհարկե, եթե մի 30 րոպեից ես այստեղ լինեմ, ված իմացեք, մեր հասել եկեք ինձ փրկեք, ասես նայեմ ես նուրբ հասիրուն ա, բայց ես հիմա այդքան դաժան մարզիչ ես, չէ՞։ Ասում են։ Ասում են, ես էլ ցեր զգացի։ Սկսեցինք սիրելի հեռուստադիտողներ։ Հայկ, շնչում ենք եւ արտաշնչում։ Դες նազանքով եմ անում։ Շնչում ենք եւ արտաշնչում ենք, ձեռքերը ուսերին հավասար եւ մեծ ամպլիտուդայով նկարում ենք շուրջը։ Սա թիկունքի համար է, այո։ Այո, տակացնում ենք ուսագոտու մկանները եւ հակառակ ուղությամբ հայկ։ Ողնաշ ուղում ենք, մարմնով գալիս ենք առաջ, հիմա աջ ձեռք վերև եւ ձախ ձեռք։ Մի փոքր թեքություն։ Իսկ այն մարդիկ, ովքեր նախավարժանք չեն անում եւ սկսում են միանգամից բարապումքը, ինչ կասես նրանց մասին։ Եթե մկանային համակարգը չես տակացնում, մկանախմբերը պիտի պարտադիր տակացնես, որպեսզի նրանք փափկեն եւ կարողանաս նրանց կոռեկցիայի ենթարկել, դա շատ կարեւոր է։ Առաջնայինը հենց դրա համար է։ Եվ բացի դրանից սառը մկանով աշխատելը բնական վնասում ենք մեր մկանները։ Բնականաբար ուսերով ենք սկսում աշխատել։ Մի խոսքով չի կարելի սառը մկաններով միանգամից սկսել ուժային աշխատանք եւ հակառակ ուղղությամբ։ Երկու, մեկ, պարանոցիկ, իսկ աշորջան հետևի հատվածում, մեն հետևի հայ։ Առաջ է։ Կողպեք, նա այդպես-պես։ Ու իջնում ենք զս, բանակումներ ենք պատար, 8, 7, 5, 4, 3, 2, 1, ուղվեցինք, ոտքեր լայն ընդը, մեջքը ուղի և գնում ենք կողքից կողք։ Վանտաստիկ, գեղեցկություն։ Իսկապես։ Այո։ 7, 5, 4, 3, 2, 1, ձեռքը դնում ես ստեպին և պտտվում։ Սա արել եմ ընդամենը 3-4 օր առաջ, երբ որ պատրաստվում էինք 2 ժամանոց ֆուտբոլային հանդիպման։ Իսկապես, ի՞նչ հանդիպում։ Մենք ընկերներով։ Եվ դիմացի ոտքներ, ուղիղ։ Այսինքն ընկերներով ֆուտբոլ պետք է խաղայիք։ Իհարկե, բայց բավական մեծ մարզադաշտում և բավական։ Նայր Հայկ, ծունկը ուղեցինք, ձեռքը դնում ես և կրծք ավանդակով բացում և փակում, բացում և փակում, և ես 4 հաշիվ, 3, 2, և 1, և մյուս կողմով ենք աշխատում, պտտվեցինք, զսպանակումներ ենք կատարում։ Քանի հատ։ Եվ ես 4։ Իսկ ես ձեռքը։ Եվ ես 3։ Ճիշտ ես արել, մի ձեռքը ստեպին, մյուս ձեռքը։ Շատ լավ։ Ծնկանը։ Եվ Հայկ, դիմացի ոտ, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, հիմա նայիր, ձեռքը դրեցինք, և բացում ենք կրծքավանդակը, ուղում, բացում ենք, ուղում ենք, և ես 4, 3, լավ բացիր, 2, և վերջինը, ստոպ, գալիս ենք կենտրոն, մեջքը ուղում ենք, կատարում ենք մի ապծունկը վերև, արդեն սկսում ենք կամաց-կամաց
ավելի շատ տակացնել մեր մականի խմբերը, նորից հիշեցնեմ, որ դա շատ հարկավոր է կորեկցիայի համար, իսկ մենք բոլորս ցանկանում ենք մնման մինը կորեկցիայի ենթարկել, սիրելի հեռուստադիտողներ, եւ ասոտ 7 5 4 3 2 եւ կատարում ենք սայթ կոխ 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 ահա ահա 8 7 5 4 3 2 1 եւ կքանիստ մեջ կուղում ենք շնչելով իջնում ենք արդը շնչելով բարձրանում ենք սիրելի հեռուստադիտողներ հիշում ենք կքանիստի կհումները շնչելով իջնում ենք արդը շնչելով բարձրանում ենք հետևում ենք որպեսզի ծնկները ոտնաթաթերից առաջ չընկնի ես ասնկատել որ հիմնականում մարզադահլիճներում անում են կանայք եւ աղջիկները տղամարդիկ ի տեսակ խուսափում են կամ չեն անում ինչու Հիմա ես ասեմ, շատ-շատ կարևոր է, երբ տղամարդիկ կատարում են կքանիստ վարժությունը, որովհետև հենց կքանիստի ժամանակ է զարգանում տղամարդկանց տեստոստերոն հորմոնը, իսկ առանց դրա մկան զարգացնել անհնար է, այո, իսկապես, եւս 4 հաշիվ, 3, 2, եւ միացնում ենք Երեք, երկու, պահում ենք, 4, 3, 2, 1, գնացինք, սկոտ, պուշապ, հետ, հետ, սկոտ, պուշապ, հետ, սկոտ, պուշապ, սկոտ, պուշապ, և շարունակում ենք պուշապ, Հինգ, վեց, յոթ Ստոպ, ձեռքերի կենտրոն, սայդ, պահում ենք, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, և գալիս ենք առաջ, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, ձեռքը կողք, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, ստոպ, Մյուս կողմով։ Առաջ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 7, 2, 8. 3, 2, 1, ստարտ։ Առաջ։ Առաջ, հետ, ջեք, առաջ, հետ, սայդ, առաջ, հետ, ջեք, հապ, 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 ջեք, ահա, մնացինք, առաջ, ձերքերը դրեցինք և կքանիստ ենք կատարում, խորությամբ, 2, 3, 4, մենք երջանիկ ենք, չէ? Իհարկե, սրանք ընդհանրել են երջանկության արդյունքներ են, իսկ այդ երգը գիտես, երջանկության արդյունքները։ Ահա, եվ ես 4 հաշիվ ենք։ Սիրով դու ինձ իտվիր։ Գեղեցիկ ձայն ես դու։ 4, 3, 4, ինձ այլոց արտասահմանցի գերասեղերը, շնչում ենք, եթե բոլորը չգիտեն իհարկե, բայց այնտեղ այսպես մարզման ընթացքում, շարժման ընթացքում պարտադիր երգում է, որ հասկանան ինչը ճիշտ է քան։ Եվ քու մաունտես կլայմբեր։ Սկսում ենք ուսագոտու մկանների աշխատանք, վերցնում ենք այս ժապավենը, ուսագոտու մկանները աշխատեցնելուց հետո պիտի աշխատեցնենք ձեռքերի եռագլուխ մկանները, triceps-ն այդա, triceps-ն այդա, ժապավենը դնում ենք ոտքի տակ,
Հենց կունենք մի փոքր, ահա, ոտքերը մի փոքր լայն, մեջքը մաքսիմալ ուղիղ մարմինով գալիս ենք առաջ, հայտնայիր, սկզբում, կողք արտը շնչելով, ձեռքը բարձրացնում ենք, ուսին հավասար շնչելով իջեցնում ենք, այնուհետև առջևով արտը շնչելով, բարձրացնում ենք, ուսին հավասար իջեցնում ենք, և թեքությամբ բարձրացնում ենք, ուսին հավասար, և թեքությամբ բարձրացնում ենք, և իջեցնում ենք, այս դեպքում աշխատեցնում ենք և առաջնային դելտոիդները, և կենտրոնական դելտոիդները, և մի փոքր հետին դելտոիդները, երբ որ արդեն ձեռքը բերում ենք թեքությամբ, արդեն աշխատեցնում ենք հետին դելտոիդների մի փոքր հատված, ոչ ամբողջությամբ։ Շատ լավ, հավատում եմ քեզ, ամեն կզգալպես միջին։ Ահա, մեջքը ուղեցինք, մարմինը գալիս ենք առաջ, և սկսում ենք աշխատել կողք, և իջանք, այստեղ կենտրոնականն է, առջև իջանք, առջևի դելտոիդներն է, և թեքությամբ հետին դելտոիդները նորից կողք, զգում ես մական, առջև, թեք, գեղեցկություն, կողք, առջև, ողնաշարը պիտի, մաքսիմալ ուղիղ պահենք, կողք, առջև, և թեք, գեղեցկություն, նորից, կողք, առջև, չես կապես, զգում եմ է ինչ պետք է, կողք, համոզվեցիր հայք, Եղած ընդհամենը շատ ավեն է, բետրախալի օրեն աշխատում են մեն մկանախը մբերի սիրելի հեռուստադիտողներ։ Հաստատ, միանշանակ և ավելի լավ կան օրինակ եվ որ մեր ձերքում… Ծանրագունդ է։ Արտը շնչելով բարձրացնում ենք և շնչելով իջեցնում ենք, հայք պատրաստ ես։ Իհարկե։ Սկսեցինք, triceps curl։ Միշտ եմ ամ։ Այո։ Ես կասեի մեր գեղեցիկ ես ամ։ Եվ քանի հատ եսպես։ Եվ ասուտ։ Վեց, հաշվիր, չորս, երեք, երկու, և զսպանակում նրենք, կատարում հեք շավնակում եք, վեց, հաշվիր, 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 ուտ, յոտ, վեց, հինք, չորս, երեք, երկու, մեկ, չորս, երեք, երկու, մեկ, և ստավ, զգացիր, այյոն, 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 Եվ երագլուխ մկանի ձգում ենք կատարում այսպես, triceps stretch, շատ ճիշտ է, ֆանտաստիկ, շառունակ մենք ես կատնով աշխատել։ Իսկ վերջում ինչու ենք սանում, ամենավերջում, ձգում ենք աթյունեցում ենք մկանը, ամեն վարձություն կատարելուց հետո պիտի թուլացնես մկանը, ուրեմն մենք ենք վերջում ընդհանուր մկանների թուլացում կկատարենք, stretching, որովհետև դա գրագետ է, դա ճիշտ է, մենք չպիտի թողնենք, որ մեր մկանները քարանան։ Համ եղում ենք, համ դեղում ենք, ժողովրդական լեզվով ասաց։ Անպայման։ Ձգում ենք, մեր շապավենը կարևորը ժպիտով, երջանի։ Այո, Մարմինով գալիս են, եվ սկսեցինք հայք, կողք, առջև, եվ թեք, կողք, առջև, եվ թեք, ողնաշարը ուղել, առջև, եվ թեք, ապ, առջև, եվ թեք, կողք, առջև, եվ թեք, կողք, առջև, եվ թեք, հրաշան, եվ կողք, Արջև, և թեք շարունակում ենք կողք, արջև, և թեք, զգում ես, զգում ես հայք։ Զգալավոր արդեն կանգվում եմ, բայց ոչ ինչ։ Եվ վերջին անգամ կողք, արջև, և թեք, և մի անգամի տանցում է գերագլուխ մկանի աշխատանքին, գնացինք։ Ութ, յոթ, բայց, հինք, չորս, երեք, երկու, մեկ,
8 7 6 5 4 3 2 Ձեզ սպանակում նրա հաշվիր 16 հաշիվ 8 8 7 6 5 4 3 2 8 7 6 5 4 3 2 1 Այ Ձգումները կատարեք Ձգումները այո ձգումները ձգումները Շոլդեր սթրեչ ուսակոտո մկանի ձգում այսպես Ահա եւ հեռակ մկանի ձգում տրայսեպս սթրեչ Այսպես Յատել թողնանք Ֆանտաստիկ ֆանտաստիկ Սկսում ենք որովայնի մկանների աշխատանքը Պիտի աշխատեցնենք որովայնի ուղիղ եւ թեք մկանները Հայ պատրաստ ես Այո այո պատրաստ ես իսկ պատրաստ ես տանջվելու Միշտ պատրաստ, եթե դա հաճելի ու լավ տանջանք է ու օգտակար ամենակարևորը։ Սկսում ենք տանջել Հայկ Պետրոսյանին։ Հայկ Պետրոսյանի որովայնը։ Ուրեմն դու ինչ բացեր, հայացքը առաստաղին սկսում ենք դասական քրանչից, ոտքերը սովորական ծանոթ, արտաշնչելով ձգվում ենք եւ շնչելով իջնում ենք, սկսեցինք։ Ավելից։ Ինը տասը մեկ երկու երեք չորս հինգ Հայկ, նայիր, գալիս ենք առաջ և ուղղվում ենք առաջ և ուղղվում ենք առաջ և ուղղվում ենք կարող ես հաշվել երեք չորս Շառնակում ենք, շառնակում ենք, շառնակում ենք, շառնակում ենք, գնացինք, եկան, ձգվեցինք, 4, 5, 6, 7, 8, եվ ես 4, 3, 2, ոտքերը 90 աստիճան ծալված են, պարոն Պետրոսյան գալիս ենք, առաջ, եվ բացվում ենք, առաջ, բացվում ենք, առաջ, բացվում ենք, Կարող ես հաշվել նույնիսկ 4, իհարկե եթե վիճակի լինես։ 6 7 8 Եվս 8 Օխ ջա։ Ահա։ Հիմա գնացինք 8-ը, վերջին է։ Գնացինք։ Պատրաստ եք գնաց։ 1 2 3 4 5 6 7 Եվ ստոպ։ Լավ, հիմա ինչ ես ուզում ինձնից ասատեն ամինչ։ Հիմա պիտի մեր աշխատած մկանները թուլացնենք, որպեսի մուրկ, այո։ Գնացինք։ Ահա, մեջ կուղում ենք Հայկ, գնում ենք կողք, ուղիղ ողն աշարով, այնոտև ծաղ ձերքը զուգը հեր, բրնում ենք աջ ձերք և ձգում ենք։ Ասա, որ հաճելի զգացողությունը ուղվեցինք, մյուս ձեռքով ենք կատարում, զուգահեռ և ձգում ենք ձախը, ահա, ահա, հիմա շրջան ենք կատարում պարանոցով։ Հակառակ ուղղությամբ։ Իսկ եթե լսում ենք վզի ճտ-ճտյունները, դա լավ է։ Ես էլ եմ լսում հավատալ, ձեռքերը դնում ենք։ Պարանոցին գալիս ենք առաջ։ Այսքան տարի ես զբաղվում եմ մարմնամարզությամբ, բայց միևնույն է, այդ ճտ-ճտոցները հավատը չեն դադարում։ Գալիս ենք առաջ, ձեռքերը փորձում ենք հասնում է ձեռքերդ։ Չկա որ հասնում է։ Գալիս ենք կենտրոն, ձեռքերը խաչում ենք եւ թուլանում ենք։ Գնում ենք առաջ, ձգվում ենք եւ հետ, ձգվում ենք եւ հետ, ուտքերը դնում ենք հատակին, ձգվում ենք վերև, կիսաշրջան դիմացի հատվածում, Այս ունենք ինձ համար նորություններ իսկապես։ Իսկ ուշությամբ գնում ենք դեպի կրունկները, Հայկ։ Եվ իջնում ենք խորությամբ։
Bravo, Haik, bravo, ies hiatsats. 2. 1 եւ դանդաղ զգուշությամբ գալիս եք։ Առաջ, ոդկ, տանեք կողք։ Գեղեցկություն, Haik, bravo. Գալիս ենք առաջ։ Ուղղվում եք։ Ձգվում եք։ Ձգվում եք դեպի ոդկը։ Եվ մյուս ոդկով։ Գողք։ Ա, դու բարով ես զբաղվել։ Ա, դե սկսիր այդտեղից, ես էլ զարմանում եմ, թե որտեղից։ Ձգվում ենք առաջ։ Այնուհետև ուղղվում եք։ Ոտքը, ոտքերը ուղում ենք, գալիս ենք առաջ, ձգվում ենք հետ, եվ, եվ, եվ ինձ տանում են։ Շնորհակալ եմ, Haik ջան, հաճելի մասնակցության համար։ Ես եմ շատ շնորհակալ։ Ուսամ հավանեցիր, ուսամ քեզ շատ չտանջեցի։ Չէ, հիմա հենց ես պային գնալ եմ աշխատանքի ու այսքան ոգևորված շատ քիչ է լինում, որ սենց էներգիա ավելի գնամ մյուս աշխատանքին հասնեմ, ապրես քեզ եմ շատ շնորհակալ։ Իսկապես դու շատ դրական, պոզիտիվ կերպար ես եւ դա նաեւ փոխանցվեց ինձ անկեղծ, Haik։ Բրավո, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, ես մեկ անգամ վերսի շատ։ Այսօր այսքան է սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք, ցտեսություն, սիրեք ձեզ, սիրեք ձեր մարմինը եւ միշտ մարզվեք։